Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ կներեք, ես մի քիչ ուշացա, օֆիս չեմ հասա, մի քիչ սենց պետք է զրուցենք, ոչինչ։ Հեչ չկա, Անի ջան, եթե ձեզ հարմար է, անվտանգության տեսանկյունից նաև։ Հա, չէ, նորմալ է։ Հա, օքեյ, շատ լավ։ Անի ջան, շատ ուրախ եմ, ես Զեփյուրն եմ, Ռեարմենիա ակադեմիայի թիմից։ Ահա։ Շատ հաճելի է։ Ես Նմանապես, Զեփյուր ջան։ Նախ ուզում եմ ներողություն խնդրել, որ այսքան ուշ ենք ձեզ հետ կապ հաստատել։ Իրականում այնքան շատ են մեր զանգերը եղել, որ ոնց որ հերթով բոլորին ձեզ ենք ամբողջ գրաֆիկի մեջ տեղավորել ու ձերը էս շաբաթը ընկել է, մենք դեռ մյուս շաբաթ էլ էսպես զանգեր ունենք մյուս մասնակիցների հետ։ Հա, ոչ, ես չեմ նեղվում։ Շնորհակալ եմ, Անի ջան։ Հիմա ձեզ պետք է խնդրեմ, ես իրականում մի քիչ ուսումնասիրեցի ընդհանուր հասկանալու համար ոնց որ կազմակերպությունը ինչ գործունեություն է ծավալում, արդյոք դուք ոնց որ միայն նաև այդ բիզնեսի մեջ եք ու այդ բիզնեսի համար եք ուզում արհեստական բանականությունը ներդնել կամ ոնց որ այդտեղ փորձենք օգտակար լինել։ Ձեզ պետք է խնդրեմ ներկայացնեք, թե ընդհանրական առումով, հա, ինչով է զբաղվում կազմակերպությունը ու ինչ աշխատանքային flow ունի, հա, ինձ այդ ընդհանուր pipeline-ն է հետաքրքիր, ոնց է ձեզ մոտ կազմակերպվում աշխատանքները, որպեսզի հասկանանք, թե ինչպես կարող ենք AI-ը ներդնել այդտեղ օպտիմալացնելու պրոցեսները։ Նայեք, ես Պետրիկորն եմ գրանցել այդտեղ, Պետրիկորը ոնց որ, նու հիմա ռեբրենդինգի ենք գնում, որ փոխենք նեյմինգից բռնած ամեն ինչը։ Նայեք, ունենք արտադրություն տան տեքստիլի պարագաների, նու, մենակ տուն չինք, հորեկա է, ունենք ունիֆորմաների արտադրություն, բժշկական ունիֆորմաներ եւ այլն, եւ այլն։ Ինչ որ այտենց, այդ մի ոնց որ գիծն է, երկրորդ գիծը դա դեկորատիվ լույսերի արտադրությունն է, դա հորեկայի համար է ոնց որ, ու մեկի շինարարությամբ եմ զբաղվում, այդ ընդհանուր ոնց որ պատկերացնեք ինչով ենք զբաղվում։ Թաունհաուսներ ենք կառուցում, այտենց։ Okay։ Հիմա ու եւս ունեմ երկու հատ ստարտափ, այտենց պրոյեկտներ, հիմա ոնց որ այդ ենք բզբզում։ Կոպիտ ասած, որ այդ ընդհանրական բանը։ AI-ը որտեղ կարա ինձ այտենց ընդհանուր պետք է, չգիտեմ, վաճառքի կտորի հետ կապված ինքը կարծում եմ, որ պետք է լիքը ինստրումենտներ ունենա։ Այս պահի դրությամբ, սայթի ուղղությամբ, նու, ռեբրենդինգն ենք հիմա անում, նու, չեմ կարծում, այդ երևի պետք է առանձին ինչ-որ թիմ դրանով զբաղվի, կարծում եմ, որովհետև մի տեսակ AI-ով ինչքան մտածում եմ, այդ AI-ը հա մեզ է նույն բանը առաջարկելու, հա Պողոս Պետրոսին է նույն բանը առաջարկում։ Okay, հա, կանդրադառնանք հիմա այս բոլոր հարցերին, իհարկե։ В общем, ու այտենց էլի ընդհանուր կուզենայի հասկանայի, ենթադրենք ինչ-որ մի բան ներդնում ենք, որ ինչ ա ինքը փագելու մեզ, ոնց ա դա աշխատելու եւ այլն։ Այտենց։ Okay, շատ լավ։ Անի ջան, ինձ կհուշեք, դուք ինչ որ project management-ի tool կա, որ ձեր այս պրոցեսներում օգտագործում եք, այսինքն, օրինակ, դուք, եթե տեքստիլի տեսանկյունից նայենք կամ եւ այլն, հա, ապրանքը ներմուծեցիք, բերեցիք, դրանով պատրաստեցիք որևէ այլ ապրանք, հա, ու արդեն մատակարարեցիք։ Ուզում եմ հասկանամ, ոնց որ այս մասում ինչ է կատարվում, ոնց է այդ պրոցեսը։ Չէ, մենք մեր մոտ պրոստը այտենց Excel-ներով բան ենք անում, այտենց ոչ մի ինչ որ, եթե նկատի ունեք ինչ-որ ծրագիր ա դրա բազայի կամ այտենց ինչ-որ բաների համար, չէ, չունենք։ Չեք աշխատում ոչ ձեյով, ոչ 1С-ով, այսինքն CRM համակարգ չկա։ Չէ, հա։ Հասկացա, իսկ օրինակ ինչ եք կարծում, ոնց որ ձեզ անհրաժեշտ է այս պահին ու այս փուլում նմանատիպ ինչ-որ ծրագիր, որը որ Մտածում եմ, որ այս պահից սկսած, ինչ-որ մի պահից սկսած ինքը պետք է անելու, որովհետև հիմա եթե անում ենք ռեբրենդինգը ու լիքը բան ենք փոխում, ու լրիվ արդեն ուրիշ մասշտաբների կսկսենք արտադրություն, որովհետև հիմա արտահանումն ենք այտենց անում, Amazon ենք ուզում դուրս գանք, որ մի քիչ ավելի մեծ շուկա էլի, որովհետև չգիտեմ, հա։ Wildberries-ը հիմա կա, բայց տենց իրան չի արդարացնում կամ երևի մենք ինչ-որ մի բան մեծ չենք անում։ Այտենց հիմա ոնց որ այդ փուլն է, էլի մի հատ հասկանանք, դե անունն է, երևի լավ գիտեք էլի, որ շատ կարևոր է բիզնեսում, իրա էներգիապես իրա աշխատելը, այտենց ոնց որ հիմա, в общем, պատկերը սենց է։ Հասկացա ես ձեզ շատ լավ։ Նայեք, իրականում մի քանի ուղղություններով էլի կարանք հարցին մոտենանք։ Մեկ, որ ըստ իս, այո, ամեն դեպքում ոնց որ CRM համակարգ կամ համակարգ, որը որ task-երի տեսանկյունից նաև, հա, աշխատակիցների գործունեության տեսանկյունից կարևոր է ու այդտեղ շատ հեշտ ու շատ հարմար ձևի կարելի է օպտիմալացնել պրոցեսները։ Ինձ կհուշեք, քանի հոգի ունեք ադմինիստրատիվ թիմում և քանի հոգի, որ արտադրական թիմում է աշխատում։ Հիմա քիչ է, որովհետև ոնց որ միշտ բաներ ենք փոփոխում, հիմա արտադրությունում երեք հոգի են։ Նենց թիմում էլ ոնց որ մարքեթինգ բան, այդ սաղ ոնց որ outsource ենք անում, հիմա ոչ մոտ տենց բան է։ Ոնց որ Իսկ պատվերը in-house, ո՞վ է ոնց որ ոչ ստանում։ մի բան։ Պատվերը ո՞վ է վերցնում։ Պատվերը ես իմ, եթե այտենց անհատական պատվերներ լինում է, այս պահի դրությամբ ես, բայց բանա, հիմա մի հատ ուրիշ բանա, ստարտափ մի հատ ծրագիր ունենք, տենց շինարարությունների հետ է կապված, այդ ժամանակ հիմա ոնց որ ռեզյումե բան ենք էլի սարքում, որ աշխատողների բան տանք, Հա, հայտարարություններ տաք։ Հայտարարություն տան, հա։ Հա, հասկացա։ Բայց ամեն դեպքում մի հինգ հոգի պետք է in-house ոնց որ տենց աշխատող լինի, էլի տարբեր, չգիտեմ, մեկը օրինակ նստի մենակ բաների վրա, կլիենտների հետ շփվի, ոչ մոտս տարբեր ինչ որ բաներ։ Հասկացա։ Իրականում լիքը տեղերում կարելի է ոնց որ պրոցեսները ավտոմատացնել, մեկ է ձեր ասած կլիենտների տեսանկյունից, ընդհուպ մինչև զանգերի ավտոմատացում, այսինքն AI-ը զանգին պատասխանի, օրինակ, եթե սենց overall նայեմ, հա, մի umbrella-ի տակ նայեմ ձեր կազմակերպությանը, այսինքն մի համարի զանգի, հասկանա խնդիրը և պատվերը ոնց որ որն է տվյալ հաճախորդի, որը որ ձեզ զանգահարել է, շինարարությունը կլինի տեքստիլը և այլն, այսինքն ինքը փոխանցի համապատասխան բաժին, համապատասխան կազմակերպության տանի ձեր զանգը, ու այդտեղ ոնց որ դուք կարող եք այս IVR սիստեմ դնելն, այսպես ասեմ, հա, ոնց որ ինքը հրահանգները կարողանա ճիշտ ստանալ և փոխանցել համապատասխան ձեր ոնց որ, այսպես ասեմ, բիզնեսին կամ ձեռնարկությանը։ Բացի դա, ոնց որ, իհարկե, նաև ներքին կարա դա լինի, սկսած ոնց որ տեքստիլի համար կլինի, թե շինարարության, հենց IVR սիստեմը դրվի հենց դրա մեջ կոնկրետ, այսինքն ոչ թե ընդհանուր մեկ umbrella-ի տակ գտնվող կազմակերպությունների համար դրվի։ Սա մի բլոկն է։ Մյուս բլոկը, որ ես պատկերացնում եմ, այդ իսկապես այդ task management-ի տեսանկյունից է, երբ որ ստացավ պատվերը, պատվերը միանգամից գնում է ոնց որ արտադրական դաշտ, արտադրականից ստացան, իրանք ասում են, որ արդեն պատրաստ է ու հետա գալիս ոնց որ արդեն, չգիտեմ, վաճառքի դաշտ, որ պետքա իրենք կամ առաքիչներին ա գնում, որ պետքա իրանք արդեն առաքիչները գիտեն, որ պատվերը պատրաստ է, մոտենում է, վերցնում է, տանում են համապատասխան վայրերում մատակարարում են։ Բայց ոնց որ այս տեսանկյուններից մի քիչ հաստատ discovery ա պետք լինելու, հասկանալու համար, ձեզ ոնց է այդ պրոցեսը ձեզ մոտ տեղի ունենում, էլի, ամեն դեպքում, հաշվի առնելով, որ դեռևս փոքր եք, բայց նաև ցանկություն կա մեծանալու և, չգիտեմ, դրսի շուկայի համար արդեն ծառայությունները մատուցելու և այլն։ Հաստատ կարանք ավտոմատացման պրոցեսները, այսինքն մի հատ AI agent լինի, որը որ օրինակ փորձում է գտնել կազմակերպությունների, որոնց որ ձեր ապրանքը, ձեր պրոդուկտը կարող է առաջարկել, այսինքն եթե B2B եք անում, էլի, այսպես ասեմ, եթե շատ կարճ լինեմ, ինքը B2B lead generation գործիք կարա լինի, մտնում է, գտնում է, ընդհանրապես, հա, ովքեր են նմանատիպ պրոդուկտի կարիք ունենում, մի քանի իրական միած prompt ենք տալիս բնականաբար համապատասխան, ինքը գնում է, հավաքագրում է, հետո նաև առաջարկ է իրանց տալիս։ Օրինակ, մենք ձեզ համար այսինչ, այսինչ բաները կարանք անենք, ավտոմատացված է այդ սաղ պրոցեսը, lead generation-ը։ B2B էլ կարա լինի, B2C էլ սա կարա լինի այդ պարագայում։ Եթե մարքեթինգը outsource եք անում, ամեն դեպքում ձեր կազմակերպության կայքերն են, սոցիալական էջերն են նկատի ունեմ, ու մարքեթինգի տեսանկյունից նաև սոցիալական մեդիան են ապահովում ձեզ համար, միևնույն է, շատ-շատ ոնց որ արագ արձագանքման տեսանկյունից, որ ժամ պատարագ չճանաչի, էլի, միանգամից գրեց կլիենտը, AI-ը պատասխանում է, իրան պրոդուկտը առաջարկում է, այսպես, այսինքն և կոմենտների, և նամակների համար ավտոմատացումներ կարա լինի համապատասխան կարիքի, այսինքն ինքը գրում է նամակը, համապատասխան ձևով պատասխանում է AI-ը իր կարիքները բավարարելու համար, ու այդպես իրականում B2C դաշտում փորձարկել ենք, ոնց որ կոնվերսիան մեծանում է, էլի, հնարավոր, այդտեղ կարանք ոնց որ ներդնենք, եթե կայք ունեք, կայքում կարելի է հաստատ AI chatbot-եր ներդնել և այլն, բայց սա ոնց որ ես ուղղակի մտքեր եմ տալիս, որ դուք էլ, եթե հատկապես rebranding-ի եք գնում, պատկերացում կազմեք, թե որտեղ ու ինչպես կարանք այդ մեծացնենք, էլի, ինչքան ավելի արագ տեմպերով կարա դա մեծանա, քան ստանդարտացված պրոցեսներում, եթե դա լինի։ Այս միանգամից եթե օրինակ կայքէջ եք ունենալու, միանգամից, այսինքն այդպես ավտոմատացված պրոցեսներով այդ ամեն ինչը տեղի ունենա ու նո, այդպես սարքենք միանգամից էլի։ Ինչ վերաբերում է ոնց որ թեկուզ այդ շինարարական պրոցեսներին եւ այլն, այդտեղ էլ եթե էլի B2B կարիք կա, B2C կարիք կա, այդ հաստատ ոնց որ կարա գնա առաջարկի գտնի մարդկանց, որոնք որ հետաքրքրված կլինեն, ու սա մենակ targeting-ի մասին չէ, էլի targeting-ը լրիվ social media-ա կամ Meta-ա։ Իմ ասածը ավելի շատ հենց Google ընդհանուր պլատֆորմից մարդկանց գտնել, AI agent-ը, այսինքն այդպես ենք ներդնում, որ ինքը ընդհանրական, ովքեր որ հետաքրքրված են նմանատիպ, իրանք իրանց search-երում ման են գալիս նմանատիպ ինչ-որ keyword-երով, AI agent-ը կարա գնա գտնի բերի ու ոնց որ այդպես generate անենք lead-ը։ Եւ B2B եւ B2C մարքեթով։ Ամբողջական ավտոմատացման պրոցեսներ ուղղակի որ ձեզ մոտ դեռևս համակարգը ներդրված չի, չեմ ուզում էլի շատ ծանրաբեռնեմ ինֆորմացիայով, բայց երբ որ ունենաք ներդրված համակարգ, կլինի դա project management, task management, հա, այդ սաղ ավտոմատացումները, ֆինանսական բլոկը, HR բլոկը, ամբողջությամբ կարելի է ավտոմատացնել ու իրար կցել այդ պրոցեսները, որպեսզի մեկ աշխատակցից մյուս աշխատակից գնացող ինֆորմացիան ավտոմատացված լինի արդեն։ Դրա համար նույնիսկ հիմա ավտոմատացման պրո կուրս ունենք, որ այսինքն ֆինանսների, HR-ի, ադմինիստրատիվ, գործառնական աշխատակիցներին հրավիրում ենք ոնց որ մասնակցելու, որպեսզի իրենք կարողանան իրենց մոտ իրենք այդ ամեն ինչը ավտոմատացնեն, ոչ թե մենք գնանք setup անենք ու մի հատ էլ ապահովենք շարունակականությունը, այլ տվյալ կազմակերպության աշխատակիցը ինքնուրույն կարողանա այդ ամեն ինչը անել։ Դուք ինչ-որ ծրագիր եք, հա, բերում ներդնում, հա, ճիշտ եմ հասկանում, հետո մնացածը մենք ենք անում։ Լավագույն դեպքում այո, եթե ոնց որ կա աշխատակից, որը կկարողանա շարունակականությունը ապահովել դրա եւ ժամանակ առ ժամանակ ինքը ավելի սենց ոնց որ AI նոր գործիքներ ներդնել իր մեջ։ Դրա համար մենք ավելի հակված ենք, որ մասնակիցներին բերենք կրթություն ապահովենք եւ ոչ թե մենք setup անենք ու այդ շարունակականությունը ապահովենք։ Մենք ոնց որ եթե շատ հրատապ է լինում, այո, մենք պատրաստ ենք ոնց որ ներդնել ու շարունակականությունն էլ տանել, մինչև որ որևէ մեկը կլինի թիմում, թեկուզ նախաձեռնող, թեկուզ tech-savvy, որը որ կտանի այդ պրոցեսը առաջ, հա։ Բայց նաև առաջարկում ենք, որ եթե շատ հրատապ չի, գան ուղղակի մասնակցեն դասընթացին ու իրենք գնան ավտոմատացնեն իրենց կազմակերպության ներսում գործընթացները։ Դա մեզ համար լավագույն տարբերակն է, համն անկեղծության անձը։ Okay, ինձ մի հատ երկուսի արժեքները կասեք, եթե ենթադրենք դուք նույն դուք բերում եք setup եք անում, չգիտեմ, հետո մենք շարունակում ենք, մեր պատգատով ու եթե մենք ենք գալիս ձեր մոտ դասերի հետ երկու ոնց որ բաներ էլի, ինձ որ ասեք։ Հա, դասընթացի տեսանկյունից դասընթացի 400,000 դրամ արժե։ Մաթեշյան անդամների համար ոնց որ մենք 20% զեղչ ենք տրամադրում, 320,000 դրամ ա լինում, բայց 20 ժամանոց, 18 ժամանոց ներողություն, ինտենսիվ կուրսը։ Հա, 40%։ Կներեք, չէ, դա business transformation, Club Capital-ին էլ, Մանթեշյանին էլ երկուս, կոնկրետ ավտոմատացման դասընթացի երկուսի համար 20% ենք տալիս, իսկ բիզնեսմենների գործարարների համար հատուկ առանձին դասընթաց ունենք, Մանթեշյանին 30, Клуб Կապիտալին 40։ Այդ ինչ դասընթաց է։ Դա գործարարների համար նախատեսված դասընթացը ամսի 10-ին սկսվում է, դրա ոնց որ ուզում եի վերջում անդրադառնամ, հասկանալու համար դա ավելի շատ հենց միայն գործարարների համար նախատեսված դասընթացը, A to Z պատկերացումը ձեզ տալու եւ հնարավորության տալու հասկանալու, թե արհեստական բանականություն որպես գործիք ձեր գործընթացներում որտեղ ինչպես կարող եք ներդնել։ Եւ տեսական, եւ գործնական գիտելիք է ինքը ձեզ փոխանցում։ Դուք տեղում ձեր խնդիրը կազմակերպության workshop-ով լուծելու եք։ Այսինքն մեր դասընթացավարը ձեզ բացատրում է ոնց է օրինակ տեղի ունենում ավտոմատացումը կամ մարքեթինգում կամ վերլուծությունը ինչպես անել AI-ով, դուք տեղում ձեր կազմակերպությանը համապատասխան ոնց որ փորձում եք անել, եթե խնդիր է առաջանում, միանգամից մենք տեղում արձագանքում ենք։ Ինքը 24 ժամանոց շատ ինտենսիվ ու շատ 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 արդյունավետ դասընթաց է, սեպտեմբերին արդեն ունեցել ենք էլի նմանատիպ կուրս, 24 ժամ, 12 օր։ Ինչ արժի դա։ Արժեքը 430,000 դրամ է, եթե Կլուբ Կապիտալով ասեմ, 258,000 դրամ է ձեզ համար լինում։ 258,000, okay։ Մի հատ բան էլի խնդրեմ ձեզ։ Общем, մի հատ ինչ որ մենք խոսացինք, ենթադրենք այդ setup-ը, որ անեք դուք, մի հատ այդ ծրագրի մասին ինչ որ ինֆո ինձ ուղարկեք, որ ավելի հստակ էլի, մի հատ իրան պատկերացնում, եթե ունեք այդտենց ինչ-որ բան պատրաստած, ինչ է ինքը տալիս, ինչ հնարավորություններ ունի։ Երկրորդը այդ, եթե մենք ենք գալիս դասերի, մեկ է այդ գործարանների համար հատուկ այդ AI-ի, մեկ էլ դրա հետ կապված էլի, այդ որ ասացիք մեզ Անի ջան, հա, կրթական մասով հաստատ կարող եմ ասել, այն մյուսի մասով մի քիչ ավելի ուշ կկարողանամ ասել, այսպես ասեմ, հա, ես այս ինֆորմացիան պետք է տամ տեխնոլոգիական թիմին, տեխնոլոգիական թիմը հաշվարկի ժամային գրաֆիկով ինչքան ժամանակ է իրանից պահանջում, հա, այսինքն այս ինչ որ խոսում էինք մենք, record եմ ես անում, հետո ոնց որ գնում եմ տրանսկրիպտ եմ անում, brief եմ տալիս, իրենք հասկանում են ինձ ինչքան ժամանակ է անհրաժեշտ կոնկրետ պրոցեսների համար։ Հատուկ առաջարկով ձեզ հետ ենք գալիս, էլի, այսպես է լինի։ Հնարավոր է, որ իրանք ասեն, որ մեզ անհրաժեշտ է հատուկ discovery, որ մենք գնանք կազմակերպության ներսում անենք, բայց քանի որ այս պահին պրոյեկտներ, այսպես ասեմ, հա, no, project management կամ task management հատուկ tool-եր ձեզ մոտ ներդրված չեն, մեզ համար ոնց որ այդ պահը բլոկ է, այսպես ասեմ, տեխնոլոգիական թիմի համար։ Մենք ավտոմատացնելու բան դեռևս չունենք ձեզ մոտ, այսպես ասեմ, հա, պետք է դա լինի, օրինակ դուք ինչ որ մի քանի project management, մենք կարանք առաջարկենք, ես օրինակ ձեզ կառաջարկեմ Notion օգտագործել, որովհետև մեր թիմը Notion օգտագործում է, սաղս շատ գոհ ենք, ընտիր է ամեն ինչ, էլի, նրա ամբողջ թիմը Notion է օգտագործում, բայց դուք կարող եք հարմար եք գտնում Jira օգտագործել, Trello օգտագործել, հա, այսպես ասեմ, շատ-շատ տարբեր է կազմակերպության տեսանկյունից, ոնց որ դուք ինքներդ կարող եք որոշել, ընդհուպ մինչև եթե դուք որոշում եք օրինակ Bitrix դնել կամ նույն ինքը Lua CRM դնել, որը որ Capital Club-ի անդամներից մեկին է պատկանում, նոր CRM համակարգ է, չգիտեմ, այսպես էդ էլ իմացել եմ, ասում եմ։ Հա, վերջի հարցը դա էր, ուզում էի հասկանալ տարբերությունը ձեր ծրագրի և Lua CRM-ի մեջ որն է, որ տենց ընդհանուր հասկանանք, էլի, որ կողմով ավելի ճիշտ կլինի մեզ շարժվելը։ Օրինակ, մի բան մենք վերցնում ենք, Lua CRM-ն ենք ներդնում, ում գալիս ենք ձեր մոտ դասընթացների, այդ, չգիտեմ, ղեկավարների համար, թե մենք գալիս ենք զրոյից դասընթացի ձեր մոտ, մենք ենք ստեղծում այդ CRM-ը։ Հա, հասկացա։ Նայեք, Արսենի ծրագրի հետ կապված այդ Lua CRM-ը, որպես այդպիսին, մենք ոնց որ ընդհուպ մինչև, չգիտեմ, գուցե նաև իրենց հետ համագործակցության գնանք այն առումով, որ փորձենք հենց CRM-ի մեջ արհեստական բանականության ամենատարբեր գործիքները արդեն իսկ ավտոմատացված, ոնց որ տրամադրել կազմակերպություններին, հա, որոնք որ ցանկանում են իրենց CRM համակարգը կամ փոխել, կամ բարելավել, կամ ոնց որ նոր CRM համակարգներ դնել։ Այսպես ասեմ, մեր տեսանկյունից մենք գալիս ենք, հասկանում ենք ինչն է բաց ու ինչը կարող ենք ավտոմատացնել, փորձում ենք այդտեղ օգտակար լինել, որովհետև լիքը բան այսօր, օրինակ, եթե ես դիտարկեմ ՀՑ-ն կամ Ադինեսը, որ կազմակերպությունները օգտագործում են թեկուզ, ՀՑ-ն ինչ որ բաներ ավտոմատացրել է արդեն, լիքը բաներ էլ մենք ուղղակի կարանք գանք տեսնենք ավտոմատացված չի, իրանց այդ ՀՑ-ն ու միանգամից project management-ը գցենք իրար։ Նույն սկզբունքով Ադինեսը։ Okay, լրիվ ես հասկանում, բայց մի հատ ուրիշ հարց։ Արսի ծրագիրը, պրոստը Արսեն ծրագիրը շատ լավ եմ էլի տիրապետում։ Նայեք, ինքը այդ ձեր ասած B2B և միգուցե B2C որոշ tool-եր իր մեջ չունի, ինչքանով որ ես գիտեմ։ Չէ, ինչքանով գիտեմ, չկա այդտեղ։ Հա, Իրանի լրիվ ուրիշ, հա, Իրանը հենց ավելի շատ այդ ֆինանսական հաշվետվություններ և կարծես թե, հա, և ընդհանուր բազա և բազան է, էլի, հա, այդ դեպքում ոնց է լինելու։ Այդ լրիվ առանձին բլոկ է։ Այն մյուսը, որ ես ասում եմ B2B ու B2C AI agent սարքելը, այս սրա հետ կապ չունի։ Հա, ոնց որ նա լրիվ ուրիշ գործիք, հա, մենք լրիվ ուրիշ բան ենք անում, ու այս պահի դրությամբ երևի թե մենք ենք անում միայն, սենց ասեմ։ Նա CRM-ը, ավտոմատացումը, project management և ոնց որ ֆինանսական ու վերլուծական բլոկ, այդ ավելի շատ այսպես ասեմ, հա, Bitrix ու ՀՑ-ը իրար միացրած, օրինակ, եթե այսպես ասեմ, Արսենի ծրագիրը, որը շատ-շատ լավ է ու շատ, ըստի շատ օգտակար է։ Այն ինչ որ ես ասում եմ, դա արդեն ավելի շատ մարքեթինգային agent է և ձեզ համար հավելյալ եկամուտ գեներացնելու agent է։ Նա լրիվ ուրիշ բան է ու բացարձակ կապ չունի CRM հետ։ Իրանք երկու տարբեր գործողություններ են։ Հիմա, եթե ես գնում եմ, օրինակ, չգիտեմ, վաճառքի, նու, վաճառքները երկու մասով ենք էլի մտածում Amazon-ում վաճառելու համար։ Մեկը բանը Shopify-ով սայթ ենք ունենում ու через Google ենք սկսում բան անենք։ Այդ հատվածը կարամ ասեմ, օրինակ, ես Shopify-ով սայթը սարքեմ, ձեր այդ ծրագրով, այդ մարքեթինգովի ու վաճառքները, այդ ձեր միքս այդ ծրագիրը ներդնեմ, այդտեղ ոնց որ կոպիտ ասած, նայեք, ես պետք է 1000 դոլար ենթադրենք ամեն ամիս փող տամ ինչ-որ մեկին, որ գա, չգիտեմ, SEO-ն անի, վաճառքների ինչ-որ սկրիպտեր մտածեն կամ, չգիտեմ, առաջարկներ անի, այդ ուզում եմ ասեմ, այդ սա բլոկն է ինքը փակում։ Ոնց ուզենք, այսպես ասեմ, հա, այսինքն AI agent-ին ինչ հրահանգներ տանք այդ տեսանկյունից, այն ինչ խնդիրը ուզում ենք լուծենք, այսինքն պետք է խնդիրը ձևակերպել, տալ իրեն, ու ոնց որ իրանից ակնկալել համապատասխան ոնց որ գործընթացներն ու ավտոմատացումները։ Հիմա եթե մեզ պետք է, որ օրինակ ինքը գնա համապատասխան տվյալները գտնի, բերի, ձեզ վերլուծի, հետո նաև ձևակերպի առաջարկներ, գնա հասնի այդ ոնց որ B2B դաշտում, եթե դիտարկեմ էլի, հա, կազմակերպություններին, որոնց որ ուզում եք, որ հասնի ձեր առաջարկը, մի բան էլ իրանք էլ ձեզ նրանք պատասխանեն, ինքը պատասխանի ինչ որ որոշակի չափով, հա, մինչև որ արդեն մարդկային գործոնին բանը հասնի որոշում կայացնելուն, այդ պրոցեսները կարելի է անել։ Դա ոնց որ պատրաստում ենք AI agent, չեմ ասում մեկ հատ, նրա վրա մեկ-երկու, եւ մի քանի տարբեր պրոցեսներ ենք ուզում ավտոմատացնենք, այսպես ասեմ, խնդիրը ձևակերպելուց է դա կախված, էլի։ Դրան համապատասխան Չէ, ներդրվում է AI նայ, agent-ը։ ես հիմա ռեալ բան եմ անում, հաշվարկ եմ անում, ենթադրենք, իմ համար ինձ ասացի մոտավորապես 700 կամ 800-ից մինչև 1000 կնստի այն, որ տակ, մենք մեր աշխատանքը անենք, չգիտեմ, SEO-ներ անենք եւ այլն եւ այլն, նու, ենթադրենք 1000 դոլար ամսական։ Մի պլյուս մինուս այդքան էլ ամեն ամիս գովազդի գումար ենք տալու։ Հաստատ։ Ինչ եք կարծում, ես ավելի լավ ա, չգիտեմ, մի հատ 400 քանի հազար տամ այդ ծրագիրը դնեմ, այլ ոչ թե ամեն ամիս այդ փողը տամ։ Բայց եթե ռեալ ինքը աշխատելի է ու այտենց։ Ու մեկ էլ բան, այդ գովազդի պահը, չեմ կարծում թիմը, որ զբաղվում է Google-ում վաճառքներով, ինքը կարա դնի, հետազոտի, գտնի ինչ-որ ֆիրմաներ, որոնք որ ուզում են, չգիտեմ, կարող է կամ էլ սխալ եմ պատկերացնում։ Հասկացա։ Այդ եմ էլ ուզում ասեմ, այդ կտորն էլ, եթե տենց վերցնում ենք, ինքը կարա ինձ ավելի ձեռ տա, ոնց որ կոպիտ ասած ձեր ծրագիրը դնեմ, քան թե ես վերցնեմ բաներ, չգիտեմ, ինչ-որ կամպանիա, որ զբաղվելու է մարքեթինգի այդ մի ճյուղով։ Հասկացա, տեսեք, շատ եթե օրինակով խոսեմ, եթե որևէ մի հատ կազմակերպություն ուզում է գտնի դրամաշնորհներ, դրամաշնորհներին համապատասխան առաջարկներ գրի, տա, ներկայացնի, որպեսզի դրանք շահի, այսպես ասեմ, մեր AI agent-ը այդքան research-ի փոխարեն ինքը գնում է, գտնում է համապատասխան դրամաշնորհները, բերում է ընդհուպ մինչև առաջարկ բազմում է, սարքում է, ասում է ոնց որ քանի որ հաշվի առնելով քո կազմակերպության ռազմավարությունը, դու նմանատիպ ծրագրեր, մենք իհարկե համապատասխան ինֆորմացիան դնում ենք, էլի մեջը, դու նմանատիպ ծրագրեր ես գրել եւ այլն, հաշվի առնելով քո փորձը, ինչ fail-եր ես ունեցել, որ դրամաշնորհային ծրագրերն է քեզ մերժել եւ այլն, ինքը համապատասխան ոնց որ դրամաշնորհը գտնում է, բերում է, մշակում է, ուղարկում է ընդհուպ մինչև, հա, deadline-ներով եւ այլն։ Հիմա նույնը AI agent-ը կարա գնա գտնի, բերի համապատասխան ձեր, ովքեր որ հետաքրքրված կարան լինեն, հա, բայց այդ ինֆորմացիան դուք մեզ պետք է տաք, ոնց որ ովքեր են որ ձեր թիրախային սեգմենտում գտնվող կազմակերպությունները, ինչ տիպի կազմակերպություններին կարա ձեր պրոդուկտը հետաքրքիր լինի, այդ սաղ ինֆորմացիան ներբեռնում ենք իրա մեջ, իրան ենք տալիս, ինքը ժամանակ առ ժամանակ որոշում ենք նաև ձեզ հետ միասին ինչքան ժամանակը մեկ գնում է, հավաքում է այդ ինֆորմացիան, ընդհանրական, հա, այդ ինֆորմացիան հավաքեց, բերում է ձեզ է տալիս, նաև եթե որոշում ենք, որ ինքը պետք է դրանց գնա առաջարկով, ասի գիտես ինչ կա, ես քո համար առաջարկում եմ այսինչ, այսինչ պրոդուկտները, կազմակերպություն ջան, այսինչ արժեքով եմ քեզ առաջարկում, եթե որոշենք երկարատև համագործակցության գնալ, նաև այսքան արժեքով եմ առաջարկում, ինքը միանգամից այդ առաջին touch-ը անում է, ուղարկում է առաջարկը։ Եթե հետ են գալիս, կարանք միասին ձեզ հետ որոշենք, եթե հետ է գալիս կազմակերպություն, դուք եք ուզում անձամբ շարունակել զանգերով արդեն եւ այլն, որովհետեւ ոնց որ վստահ եք, որ դուք ավելի լավ դա կանեք, քան AI agent-ը, այդ էլ okay։ Հակառակ պարագայում մի որոշ ժամանակ ինքը շփվում է, ու նոր տեղափոխվում է, օրինակ, ձեր դաշտ։ Միևնույն է, ձեր դաշտ անհրաժեշտ է լինելու ըստ իս, ինչ որ մի պահից սկսած։ Բայց կարա նաև, եթե կազմակերպությունը միանգամից ձեզ վստահում է եւ այլն, ինքը միանգամից պատվերը տալիս է, AI agent-ը պատվերը փոխանցում է ձեր արտադրական թիմին, արտադրական թիմը տեսնում է, եթե դուք ունենում եք ներդրված արդեն այդ project management-ի tool-ը, հա, համապատասխան տեղ է ներդնում, նու ուղարկում է արտադրականի, արտադրականը տեսնում է, որ այսքան ժամկետի համար սենց պատվեր ունեմ։ Ես պետք է հասցնեմ անել։ Պատվերը պատրաստ է լինում, AI agent-ին է փոխանցում ինֆորմացիան, AI agent-ը այդ կլիենտին արդեն ասում է՝ քո պատվերը պատրաստ է, այսինչ օրը, չգիտեմ, կհասնի քեզ։ Եթե դա ոնց որ գլոբալ նայենք, էլի, այսինքն ոչ ներսի շուկայի, թեկուզ դրսի շուկայի համար։ Սա օրինակներից մեկն է։ CEO ասվածը որպես այդպիսին, այսպես դեռևս որևէ կազմակերպությունից նմանատիպ առաջ բան չենք ունեցել, request չենք ունեցել, պետք է տեխնոլոգիական թիմի հետ ճշտեմ հասկանալու համար ինչքանով կարա ինքը SEO անի, որովհետև դա մի քիչ արդեն targeting է, եւ հնարավոր է ամեն դեպքում անհրաժեշտ լինի մարդկային գործոնը, բայց մի հատ սա պետք է խոսեմ տեխնոլոգիական թիմի հետ հասկանալու համար SEO ասվածը մենք ոնց որ նաև մինչև որ կարանք հասցնենք, էլի, AI agent-ով ինչ որ մի բան այդ դաշտում։ Okay։ Հասկացա Մոտավոր ձեզ։ էսպես է, հա, մոտավոր էսպես է, այսինքն մենք ուղղակի փորձում ենք ձեր կարիքներին համապատասխան մի հատ AI agent սարքել, որը ձեզ համապատասխան ինֆորմացիան որոշակի ժամանակաշրջանով, այսինքն որպես ինչ որ գործողությունների խնդիրներով կարա լուծի ու ինչ որ խնդիրներ էլ կարող է ինքը դեռևս պատրաստ չի լուծել ու այստեղ միևնույն է մարդկային գործոն լինելու է, էլի։ Մինչև որ ոնց որ ինքը այնքան կհմտանա այդ դրա մեջ, բայց այդ փորձարկումներով է, էլի, պիլոտային է։ Այսինքն մի հատ դնում ենք, ներդնում ենք, գնում է, տեսնում է, խռում է, հետո հասկանում ենք ոնց որ okay, այսքանը չի բավարարում իրան ինֆորմացիան, պետք է մի քիչ էլ ինֆորմացիա տանք, որ ավելի լավ դա անի։ Ու հետո սկսած նայած թե ոնց է ինքը պատասխանում, հասկանում ենք իր պատասխանը կլիենտի համար okay է, թե okay չի, մի խոսքով էլի, մի որոշ ժամանակ հաստատ պիլոտ է լինում, օրինակ մի 3 ամիս պիլոտային փորձարկումներ ա լինում, ոնց որ սովորաբար նաև մարդկային գործոնի դեպքում է լինում, հա, սենց պատասխանեցի, հետ չեկավ կլիենտը, երևի սենց պետք է իրան մոտենալ, էլի, այլևս պատասխանել։ Դա արդեն փորձից է գալիս, պետք է հասկանանք։ Եթե դուք վստահ եք, որ ոնց որ եթե մենք համապատասխան ձևով copy-ները տանք, ինքը գնա, գտնի, առաջարկները անի, դա հաստատ աշխատող տարբերակ ա, որովհետև մարդկային գործոնով տենց է աշխատել, նույն բանը ձևակերպում տալիս ենք AI agent-ին, ինքը այդպես է պատասխանում։ Լավ, հասկացա ձեզ։ Լավ, եկեք մի հատ այդ երկու բանը պակետները ինձ ուղարկեք, ես մի հատ դրանք ուսումնասիրեմ։ Մի հատ դուք էլ խոսացեք, հասկացեք ինչ որ SEO-ի հետ կապված դրանք մի հատ էլ էլի զրուցենք կամ ուղարկեք, տենց, չգիտեմ, Okay, Անի ջան, հիմա կրթակարգերի մասով կուղարկեմ, այս տեխնոլոգիականի մասով մի հատ կհասկանամ ինչ կարանք ուղարկենք ոնց որ ձեր կազմակերպության տեսանկյունից, հաշվի առնելով որ դեռևս project management բան ներդրված չի, էլի, այսինքն այս մասով ավտոմատացումներ ես չեմ կարող ձեզ հիմա առաջարկել, ավտոմատացումների հաստատ կառաջարկեմ, որ դուք կամ թիմից գործառնական որևէ մեկը գա մասնակցի դասընթացին, հետո հենց որ ունենաք համակարգը, ինքը միանգամից էս ամեն ինչը ավտոմատացնի ու ներդնի դրա մեջ, հակառակ պարագայում, եթե կսկիակ չի ստացվում տվյալ մարդու մոտ դա անել այս պահին ու այս փուլում, մենք կգանք setup-ը կանենք, բայց ինքը նաև ոնց որ արդեն տեղեկացված կլինի, թե դրա շարունակականությունը ոնց ապահովի։ SEO-ի հետ կապված կճշտեմ, նաև կճշտեմ, թե ոնց որ AI agent ասվածը, որը որ ձեր խնդրի տեսանկյունից, եթե ոնց որ օրինակ Amazon կամ B2B lead generation-ի մասով, հա, B2B-ով մի հատ առաջարկը կձևակերպեմ, խնդիրը կձևակերպեմ, կտամ հիմա ոնց որ մի խոսքով առաջարկ կանի, հետո կհասկանանք էլի B2B, B2C եւ այլն։ Всё, хорошо, հասկացա ձեզ։ Շատ լավ։ Շատ լավ, այնչեն ձեզ հարմար է WhatsApp-ով, թե բանով, mail-ով ուղարկեմ, ոնց է ձեզ նպատակահարմար։ Չէ, WhatsApp-ով ուղարկեք։ Մեկ ավելի շուտ բան չկա, բայց կարաք WhatsApp-ով ուղարկեք, ավելի ոնց որ մոտեղ ավելի բան արագ է էլի ստացվում, ես դու մախանտեմ ով։ Շատ լավ, Անի ջան, շատ շնորհակալ եմ ձեզ ժամանակի համար։ Եթե հարցեր ունենաք, ինձ Ես եմ շնորհակալ։ Всё, хорошо։ Եղավ, լավ, ցտեսություն ձեզ։ Ցտեսություն։